այսօր իրողությունն է Հայաստանում, քանի որ Հայաստանում մարդիկ իրոք չեն ապրում բարեկեցիկ պայմաններում, և եթե մտնում ենք ընտանիքներ, տեսնում ենք այդ դժվարությունը, և շուրջ 1 միլիոն մարդու աղքատությունը խոսում է այն մասին, որ այդ ընտանիքներում իրոք ողբերգություն է, և մենք ցանկանում ենք, որպեսզի հաղթահարենք այս ճգնաժամը, իսկ ճգնաժամի հաղթահարումը կարող է տեղի ունենալ միայն և միայն ընդդիմման միջոցով, իսկ սատանայի բանաձևը հետևյալն է, քանի որ մենք հիմնական մեր զգայականը, որը օգտագործում ենք ստանալու տեղեկատվություն, դա իհարկե լսողությունն է, որը միանգամից ազդում է մարդու ուղեղի վրա, իսկ այս նկարում պատկերված սա Իրոնի Բոսխի հանրահայտ նկարներից է, հենց այդպես է կոչվում է «Դժողքի երաժշտություն»։ Ականջը դա վերևի մասում է այս նկարի պատկերված, կտրված ականջը դա նա է մատնանշում, որ մարդուն զրկում են լսողությունից, այսինքն այսօր, երբ մենք այսքան պասիվ ենք, հանդուրժում ենք այս բոլոր ապօրինությունները և անարդարությունը, դա այն պատճառով է, որ մեզ զրկել են լսելուց, և այստեղ ականջը կտրված է, այս մասը դանակն է, որ կտրում է ականջը, և ամեն ինչ անում են, որպեսզի այդ ականջը հնարավորություն չունենա լսելու, այսինքն մեզ սկզբից կտրում են լսելու հնարավորությունից, որպեսզի հետագայում նաև մենք հնարավորություն չունենանք արտահայտելու մեր զգացմունքները։ Սա այն իրողությունն է, որ այսօր տիրում է Հայաստանում, այս պաստառով և մեր գլխավոր կարգախոսով, նաև տուսակության գլխավոր կարգախոսով դեպի Արարատ, մենք գնալու ենք Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերով, բաժանելու ենք մեր նաև քարոշչական նյութերը և ոտքի ենք հանելու ժողովրդին։ Մեր հիմնական նպատակը դա է լինելու, որպեսզի վերացնենք այս ավտորիտար համակարգը։ Ասել 2017 թվականը այս ավտորիտար համակարգի լճացման գաղտնակետն է, որովհետև եթե նայում ենք, դիտարկում ենք այն քաղաքական իրադարձությունները, որը տեղի ունեցան 2017 թվականին, ապա դրանք միանշանակ վկայեցին, փաստեցին, որ տեղի է ունենում բացարձակ լճացում ավտորիտար համակարգի, և այն ձևավորված այս պահին քաղաքական կառուցվածքը հենց այդ լճացման պատկերն է։ Որևիցե փոփոխություն դեպի դրականը մենք չենք արձանագրել, դեռ ավելին միայն և միայն կարող ենք ասել, որ արձանագրել ենք վատթարացում բոլոր բնագավառներում մեր հանրային կյանքի, իսկ ամենակարևոր վատթարացումը այն է, որ գոյություն չունի հնարավորություն ընտրությունների միջոցով փոփոխություն իրականացնել մեր երկրում, այսինքն դա կարելի է ասել, որ տարիներ շարունակ այդպես է եղել, բայց վերջի իրադարձությունները միանշանակ բացառում են այդ հնարավորությունը, որ ընտրությունների միջոցով մենք կարողանանք իրականացնել փոփոխություն։ Իսկ ինչու չեն կարող ընտրությունների միջոցով փոփոխություն իրականացնել, քանի որ քաղաքական կառուցվածքը, այն օրենքները, որով առաջնորդվում է հանրությունը, այդ հնարավորությունը չի ընդեռում, որովհետև բացարձակ մերժում է նույն այս սահմանադիր օրենքները, կուսակցությունների մասին օրենքը, ընտրական օրենսգիրքը և այլ օրենքներ, ազգային ժողովի կանոնակարգ օրենքը և այլ օրենքներ չեն ստեղծում հավասար պայմաններ բոլորի համար մասնակցելու ընտրություններին։ Իսկ ամենակարևոր հավասար պայմանը դա իհարկե մեր հայրենակիցների իրավունքն է, անկախ նրանից, թե նրանք որտեղ են գտնվում, աշխարհի որ ծայրում են գտնվում, ընտրելու և ընտրվելու հնարավորությունը այս կառուցվածքի պարագայում ուղղակի բացակայում է։ Այս իրավունքի վերականգնումը ամենակարևոր պայմանն է հավասարության տեսանկյունից։